Ավանի 1:19-ը ընտրատեղամասում առավոտյան սպասում էին Տարոն Մարգարյանին։ Հանձնաժողովի նախագահը տեղեկացրեց, որ տեխնիկական միջոցներն անխափան են գործում, կուտակումներ էլ չեն գոյանում։ Հիմնականում հերթը չեն գոյանում դրա համար, որ արդեն ժողովը տեղեկացված է թե ընտրության ընթացքից, թե ձևից, թե կարգու կանոնից։ Հանձնաժողովի նախագահի արձանագրած միակ միջադեպը որդու փոքրիկ Ռոմայի սայթակումներ։ Այդ ընթացքում լրագրողները դիմավորեցին Տարոն Մարգարյանին, շրջապատեցին ընտրատեղամասի մուտքի մոտ։ Երևանի քաղաքապետը ընտրատեղամաս էր եկել ընտանիքի անդամների ուղեկցությամբ։ Շատ բարձր տրամադրությամբ եմ եկել ընտանիքի անդամների հետ միասին եւ հանուն մեր Երևանի, հանուն մեր Երևանի ապագայի ճանապարհ զարգացող Երևան եմ ցանկանում եւ դա եմ ընտրել։ Քվեարկությունը շարունակվեց հանգիստ տեմպով։ Հանձնաժողովի նախագահի խոսքով տեխնիկական առումով այս անգամ ամեն ինչ ավելի հարթ է, զգացվում է խորհրդարանական ընտրության փորձը։ Դավիթ Սարգսյան, Արմեն Շահոյան, ժամը լրատվական։